Հրադակշնի փողերը ո՞նց է կորել, ուր է գնաց, չեմ հիշում, չեմ հիշում։ Հավանաբար այդ օրի հաշվի համարի։ Երեկվանն ինձ տանից դուրս անեց։ Չէ, ես ինձ ակամ։ Ինչ ոչ, լարված ես։ Ինձնից բան ես թաքցնում։ Ես ինչ է, ես չէ կատարվում, եթե ուզում եք իմանալ ձեր կնոջ անցյալն ապագան զանգարեք, չէ ասկացես, ես ինչ է կատարվում, այվան ես կա։ Հաջան, գիտրոնի հյութը վերջացել է, բայց մեզ հիմա պետք է գիտես։ Բայց ձեր կոր առաջ եմ առել։ Հա, բայց օգտագործեցինք վերջացավ, խանութ կգնաս։ Կգնեմ, այս քեզ եմ ուրեմն թողնում։ Գումարը դարակիցս կվերցնես, լավ։ Ես ալովակը շատ լավ ստացվում։ Իրոք, անկեղծ։ Իհարկե անկեղծ, մի քանի րոպեմ կարողացել ես ներկայացնել մեր չքնախ հայրենիքը։ Բայց Կարնիկ, գիտես, իրականում ես ինչ եմ սիրում, ես արդ հաուզ եմ սիրում, գժոտ բաներ եմ սիրում։ Ինչպես նաև գժոտ մարդկանց, չէ։ Հա, օրինակ նախկին ամուսնուդ Բինա, տեսա հոլովակի նկարահանումներն ենք ես Հայաստան բերել, թե ռոբը։ Զեպյուրն է խաղում, թեպերում։ Ես չեղած վարսերս մեղմի գուրգուրում։ Ես ճիշտ եմ, չէ Բինա։ Կամ մասամբ։ Հիմա չէ թե մասամբ։ Ուզում ես անկեղծ ասեմ։ Իհարկե։ Չգիտեմ։ Իսկ ես գիտեմ, Բինա, ես դա հասկացել եմ։ Կարնիկ, մեր պատմությունը վաղուց ավարտվել է։ Ում նախաձեռնությամբ։ Ադելի, Ռոբի կնոջ։ Կենացդ։ Քո կենացդ ջան։
Ես հյուրեր ունենք։ Թե ես եմ հյուր։ Հադել ճան։ Մեզ մենակ դու ես։ Ուհը։ Մինչև ազատվես ես ընտրիկ պատրաստեմ։ Հաստոր են նոր չի, համ, խոհանոցի տեղն էլ գիտի։ Որի տեղը դու տենց էլ չի մացար։ Մինա լսի, իրավը բանը ամեն ինչ պատրաստել է, մենք բաժանում ենք։ Ռոբի, իսկ էտ որոշումը դու մենակ ես ընդունել, թե օգնել է։ Օգնել ես, Մինա, դու ես օգնել։ Քո բացակայությամբ, քո անտարբերությամբ, կանտրանեկից հեռու լինելու պատճառով։ Ի՞նչ մեզ վերջ անգամ երբես իմ համար ընտրիկ պատրաստել։ Չեսիշ։ Դու գիտես իմ վերնաշապիկների տեղն ու քանակը։ Վերջ անգամ ի՞նչ մեզ երբես քնես տանը։ Ես մի ամսով ինչքան անգամ ես քնել։ Ազատություն ես սիրում։ Ազատություն եմ տալիս։ Ազատ ես Մինա։ Իրերիս հետևից հետո կգամ, ավելի ճիշտ մարդ կուղարկեմ։ Ով ես դու, բացադրի, որտեղից կեզ ես նկարներ։ Ես կեզ հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Ով այս կինենում։ Ես ուղղակի հարմար պահի էի սպասում։ Հիմա այդ պահը, բացադրի։ Ինձ դուր եկավ։ Բովանդակալից, լավ լոցում ես տվել։ Նարեկ, դու ինչ կասես։ Նարեկ։ Ինչ։ Դու ես ասել մտկերով։ Ստեղ եմ, ստեղ։ Սցենարակարտացել ես, լավնա։ Հա, կարտացել եմ, բավականին լավնա։ Ալեքս ջան, փաստորեն համար ստեղծագործում ես։ Ի նկատի կունենանք։ Դե մեկ-մեկ ստացվում է։ Երկը շատ էլ դուրս եկել։ Եթե դուրս չգար, հաստատ ոչ մի բան չէր ստացվի մոտս։ Դե մնում է մտածենք, երբ ենք ստարտ տալիս, հա։ Այս երկու օրը չեն կարաֆուլ ենք։ Համեր տեխնիկան է զբաղված, համեր ռեժիսորը։ Ես կարամ մեզ երկու օրը բոլոր նախապատրաստական աշխատանքները տանեմ, ձեր հետ համաձայնեցնեմ ու ուրբաթ օրը, եթե իհարկե հանգարոք հանգամանք չլինի, սկսենք։ Ուրբաթ, ուրբաթ, ուրբաթ։ Մեկ րոպե։ Հա, ես օքեյ եմ ուրբաթ։ Կարո՞ղ լինի։ Արեք։ Հարոբ ջան։ Ստուրենք, այս կանոյին ես խաղացել գլխիս։ Ես էլ ինձ մեղադրում էի, որ կեզ մի պահ կասկացել։ Կներես, շատ լավ եք գործել։ Ինձ
zadele ase-ți vărduiesc candel irați în tanică. Vaniți bajam beluți heto încă, mi tari stres că mă înțcați șel. Premierai orvanuți heto cheam că-ți de joc ies verațel. Poți să-ți bătăl meștun. O va chezi în banul intăvel. E tome nehești, neci. Arta dreamă sunt banalită tori năgheți. O să mă-i vrești luță. Încă o să merg văr duez fani în tani, că candel. Uire am boș de jbăhtuțiune lipa, chiar o duez săgări. Băi-ți-mi în tani cnele în candel, o ce ghite min ce hamă zai înveți. O să mă-i vrești luță. Tu ai loc nu meri, rânce. Uitați mi vor mega vorez. Gânărez, heto ascăță vor mergciunez. Ինչ հանել, որնը ճիշտ, որնը սխա, ես իշ պատմություն էր, վա ես... Նարեք, տենց բան չուն ես ասելու։ Հետ ինչ էր կատարում, հետ ինչ էր քո հետ։ Հեչ, ոչ մինդ ուրջ բան։ Դու էլ անլուրջն ասա։ Չէ, բան չկա, ասա լավ առով ճան։ Աստատ։ Հահա։ Ես ընդ միջման եմ դուրս գալիս, ուզում ես իրարիտ գնանք, համելքը խոսանք։ Չէ, դու գնա ես ստեղ հանդիպումներ ունեմ, գործ ունեմ, դու գնա Ռոբջան։ Լա։ Երկու ստեղ հրեշենք, ես կամ կարը ճամանակում, ես կամ տորապակ, ինչի համար։ Շամից կլնեմ, նա եթե մտկապոխվես կարող ենք խոսել, ծուր կո անլուրջը դուրս չի գալի, չեմ հավատում։ Բայ ես ձեր հիմա ինչ ամես, պերանը ճարդել եմ ես ասրա։ Ինչ անեմ ես, դո թկած էտ տորի վրա, դո թկած էտ համերգների վրա, ես ինչ ըն� Լավ նարեք էլ մի հատ հավաքվի, մի հատ սարող էղ մտածի ինչ կարելի անել։ Շտապ խոսելու բանկը, պետք է հանդիպենք։ Հիմա չեմ կարան արեք,
հետո կհանդիպենք։ Այսօրա պետք, ու ինչքան շուտ այնքան լավ։ Հենց հիմա։ Նարեկ, հիմա չեմ կարա։ Կինս վթարի է ենթարկվել, հիվանդանոցում է, վիրահատում են։ Գնում եմ հիվանդանոց, եթե ուզում ես ալի։ Լավ, լավ։ Ես էլ սենց, լավ չի, հեչ լավ չի։ Բեմա, հրը հոցը, ինչ է ասում։ Չգիտեմ։ Շոշ չգիտեմ։ Ասա, չես կարծում, որ շատ հեռուն ես գնացել, թե պլաններիդ մասին չէիր ասում, որ վերջում սյուրպրիզ անես։ Ինձ քո արշինով չչափես, որտեղից դու հայտնվեցիր իմ կյանքում։ Վարսավիրանոցից, չես հիշում։ Աստվածի, օնից վեր են օրը, որ ես քեզ հանդիպեցի։ Լավ, դու են ասա, վիճակը ծանրա թե կապրի։ Բայց դու իսկական հրեշ ես, գիտես։ Հետքան էլ չէ, ինձ իրա մահը ընդհանրապես պետք չի։ Վիկ, այս ինչի պատրաստ չես, ինչ այլ, ինչ ես տրխուր։ Չես իմացել։ Որ իմանայի չէի հարցնի։ Վանդուրգարյանի կինն է ավտովթարի ենթարգվել, ինչ իմացել եմ, անհանգիստ եմ։ Այդ գիտեմ, ցավալի է։ Հիմա վիրահատում են իրան, գոնե ամեն ինչ լավ ավարտվի։ Հա, Աստված տա, որովհետև Վանը վաղը տուռի է ու կուզեմ, որ այդ գործերը հասցնի։ Ալեքս, դու հիմա լուրջ ես խոսում։ Ստեղ մարդու լինել չլինելու հարցը դու տուռի մասին ես մտածում։ Վիկա, ստափությունը շատ կարևոր է, էմոցիաները միայն խանգարում են ու վերջ։ Վանը այդքան երիտասարդ է, ուրեմն կինը իրանից երիտասարդ պետք է լինի։ Ճիշտ է, չեմ ճանաչում, բայց շատ եմ ազդվել։ Վիկա, խնդրում եմ, ես ուր հասար, ամեն ինչ լավ կլինի, հիմա վեր կա, ծարի քեզ տանեմ տուն, որ ես է գնամ հիվանդանոց, կլինի։ Լավ, բայց խնդրում եմ, հենց հասնես հիվանդանոց, ինձ անպայման կզանգես ու կասես, ոնց է, ինչ եղավ, լավ։ Անպայման, իմ բարի, իմ նրբաց զգաց արջի։ Գնանք։ Նարեկ, ինչ ես ասում, չի գնանք մի հատ հիվանդանոց։ Չէ, չեմ մտածում, իմ մի բան լինի, կասեն մեզ, գնանք ինչով ենք օգնելու։ Դե հա, դու էլ ճիշտ ես, բայց դե կողքին լինել էլ ճիշտ էլի։ Հիմա իր կողքին այնքան մարդ կա, որ մենք հաստատ պետք ենք։ Ու բաց հետի մենք պետի մտածենք տորի մասին, պարզա, որ Վանը չի գա, լուրջա, մինչև հիմա վիրահատությունը գնումա։ Վիրահատությունը բարի հաջող անցավ, կոտրվածքն էի կային, բայց ամեն ինչ նորմալ է։ Բ
Բժիշկ ջան, աստծո սիրուն, ասեք ինչ ա եղել։ Ոնց կա, տենց ասեք։ Մենք ամեն ինչ արել ենք, մնում է սպասել, հիվանդի վիճակը կայուն է։ Կախված է հիվանդի դիմադրողականությունից, երիտասարդին է, պետք է որ հաղթահարի։ Ինչքան սպասենք։ Մինչև նարկոզից կարթնանա։ Կներեք, ես պետք է գնամ։ Ես եմ մեղավոր։ Ես ամեն ինչում ես եմ։ Գժվեցիր, ինչ ես արել։ Կարող ա՞ բան ես ասել Եվային։ Ոչ մի բան էլ չեմ ասել։ Բայց ընդամենը վերաբերմունքս։ Լավ հա, ոչ դրա տեղն ա, ոչ էլ ժամանակը։ Եթե Եվային մի բան լինի, կյանքս կկործանվի, հասկանում ես։ Դե հերիքը էլի Վանոս, Եվան ուժեղ աղջիկա, ես ամեն ինչն էլ կհաղթահարի։ Ճիշտ է, Եվան ուժեղ աղջիկա, այդ ես եմ թույլ, այդ ես եմ թույլ, որ հիմա մենք այս օրին ենք, այդ իմ պատճառով։ Փորձությունները նախբերս, ոնց որ ասում են կյանքը, մի օր սև կլինի, մի օր սպիտակ։ Մնումա դու դուխը տեղը պահես, ու էլի ամեն ինչ առաջվանը կլինի։ Ադել զարյադաշնիկը ուրա։ Հիմա բերեմ։ Ես ինչա։ Դու ես ժամին իմ տանը, ինչ ես եկել առանց հրավերի ու ընդհանրապես ոնց ես մտել ներս։ Պատուհանով։ Չէ, հնարավոր չի փակել էի։ Ոնց են մարդիկ մտնում։ Լավ էլի, էլի։ Այսինքն, էլի, նման դեպքի էլի եղել։ Հա, այս վերջի մի ամսվա մեջ անընդհատ մոռանում եմ բանալին դրան վրա եմ թողնում։ Երևի բախտդ ես, հա ուզում որ ունես տենց բացես թողնում դրա համար։ Կռահեցիր։ Էնել ոչ մի բան չի փոխվում, ոնց մենակ քնում եմ, նույնիսկ մենակ կարտնանում եմ։ Դիտ, ոնց ոչ մի բան չի փոխվում, այդ շուրջդ գնաես։ Ճիշտ ես։ Առաջին անգամա, որ լոգարանից դուրս եմ գալիս, ասած սիրուն սեղանային սպասում։ Դա, ես գնամ փոխվեմ կամ։ Ավո ես իմ պատիժն եմ, գլուխս գործրել էի, չէի մտածում հետևանքների մասին, ես կգժվեմ արա։ Հանգստացի աղբերս, ամեն ինչ լավ ալինելու, Եվան պինդաղ չի կա, կհաղթահարի ես ամեն ինչը։ Ես չհասկացա։
չհասկացա ոնց Ադելը եկավ մտավ իմ կյանքում ամեն ինչ խառնեց իրար, չհասկացա։ Այս պատմությունից այն սկզբից էլ վատ հոտ էր գալիս։ Ով էլ խոսա։ Վանո ջան, իմը ուրիշա։ Ես մի անգամ գնացի, հանդիպեցի, եկա։ Ու շատ սիրում եմ իմ ընտանիքը։ Ու ոչ ոք չարժի իմ կնոջ կտրած եղունգը։ Այ, ես հասկանում եմ։ Ես հասկանում եմ, որ եկավ Ադելը մտավ իմ կյանք, ամեն ինչ խառնեց իրար։ Ես այդ ամեն ինչը շատ լավ հասկանում եմ։ Բայց ես եմ ես ամեն ինչի մեղավորը։ Այդ իմ մեղքով է, որ հիմա Էվան հիվանդանոցում պառկած է։ Կյանքը մազից կախված է։ Բայց ես չհասկացա այդ ոնց եղավ։ Իմ աչքերը փակվել են, ես ոչ մի բան չէի տեսնում, ես մշուշում էի, ես մնաք Ադելին էի տեսնում։ Ես իրոք չհասկացա ոնց եղավ, որ տենց եղավ։ Ու հիմա ես ամենաշատը գիտես ինչից եմ վախենում։ Վախենում եմ, որ իմ կինը ինձ չների։ Ես ինչ եմ ասելու Սյուզիկին, ոնց եմ բացատրելու, հը, չեմ կարա։ Ես հիմա նոր եմ հասկանում, որ ես առանց իրանց կյանք չունեմ, ես առանց իմ ընտանիք ուրախություն չունեմ, երջանկություն չունեմ։ Ես սիրում եմ իմ ընտանիքը, պետ միանշանակ։ Փորձություններ են ախպերս, ամեն ինչ կանցնի ու լավ կլինի։ Էվան պինդաղ չի կա, կհաղթահարի ես ամեն ինչը, հա, կների քեզ, ու ամենակարևորը գիտես որ նա, որ ես բոլոր պատմություններից հետո ձեր ընտանիքը ավելի ամուրա լինելու։ Տա աստված։ Արի գնանք ներս, հա։ Հեսա կյանքս։ Ադել, ես հենա ինչ ես մտածում եմ։ Չէ, ես սովորական ու հաբեր են, բժիշկն է նշանակել, հանգստացնողներ են ուղակի։ Ինչ է իր մտածել, որ։ Էվա Դուրգալյանի ամուսինը դուք եք։ Ես եմ ասել։ Ձեր կինը արթնացել է։ Եկեք ուղեկցեմ, ուզում է ձեզ տեսնել ձեր կինը, բայց միայն 5 րոպե, հա, ոչ ավել։ Կներ ես ինձ, եթե կարող ես։ Դու մեղավոր չես։ Ոտքի կկանգնա։ Ես քո կողքին եմ, ու քո կողքին կլինեմ այնքան ժամանակ, մինչև ոտքի կկանգնես, արևս։ Ես ոչ մի տեղ չեմ գնալու։ Հետդ եմ։ Վան, դու համերգների ես, պիտի գնաս։ Հա, գիտեմ, բայց չեմ գնալու, ես չեմ կարա քեզ սենց թողեմ ու գնամ։ Դու պիտի գնաս այդ դուռին, խոստացի, որ կգնաս։ Ես չեմ կարա, ցավը տանեմ, ոնց քեզ սենց թողնեմ ու գնամ։ Հանուն ինձ արա, խնդրում եմ, խոստացի։ Երեխան, ես քեզ շատ եմ սիրում,
Երեխան ոչ մի բան չգիտի։ Խոսեցի Երևանի հետ, ոնց ես։ Մի քիչ արդեն լավ եմ։ Հա, խոսեցի։ Իհարկե երկար չթողեցին խոսել, բայց խոսեցի։ Լավ կլինի։ Ես վստահ եմ, շատ շուտով կապակիմվի։ Այ կտեսնես, մեր Էվան ինքան լավն է, ինքան լուսավոր մարդ է, որ վստահ եմ իր մոտ ուրիշ կերպ չի էլ կարող լինել։ Ուղղակի մի քիչ ժամանակ է պետք, որ ապակիմվի։ Եմ ջան, շատ շնորհակալ եմ քեզ, որ այս դժվարին պահին մեր կողքին ես։ Մերսի։ Դու ոնց ես։ Լավ։ Սուրճ կխմես։ Սիրով։ Հա, ես էլ։ Վան ջան, եթե իմանաս, որ ես ամենի մեղավորը ես եմ, իմ հիմարության պատճառով, Աստված իմ, մեծ ես միջև էր և այ կողքին կլինեմ, միջև որ առողջանը, խնդրում եմ օգնիր ինձ, առողջություն տուրև այն։ Եվ ջան, բարև, գիտեմ, որ չէ իր սպասում, բայց դուրս արի։ Եվա, մեկա գնացողը չեմ։ Երեսդ տեսնել չեմ ուզում։ Գիտեմ, բայց ոնց որ քեզ էստեղ հասցրել եմ, այնպես էլ գիշեր ցերեկ խնամելու եմ, միջև ոտքի կանգնեցնեմ։ Ինձ խնամող կա, դու էստեղ ավելորդ ես։ Մամայիդ տուն եմ ուղարկել, ինձ թվում է ինքը Սյուզիին հիմա պետք է շատ։ Դու ինչ իրավունքով ես իմ փոխարեն որոշում ներկայացնում։ Գիտեմ, մեղավոր եմ, ներեղություն եմ խնդրում, գիտեմ, որ ներմանատել արժանի չեմ, բայց կողքիդ եմ լինելու, մինչև ոտքի կանգնես։ Ու Վանն էլ դեմ չի, որ ես քեզ խնամեմ։ Հերիքա, մեր կյանքին խառնվես, գնա։ Հենց Վանը գա, խոստանում եմ, մեկ ընդ միշտ կհեռանեմ, բայց քանի էստեղ ես, պիտի օգնեմ ոտքի կանգնես։ Քեզ այդ կինն ա ուղարկել, կիսատ թողած գործեր ունեք, չէ՞։ Կիսատ թողած գործեր ունեմ, բայց Ադելի հետ կապված։ Ասում ես, երբ ասկսվել պատմությունը։ Կարնաններ, ես այն ջան, զանգեց, ասաց երգ ուղարկի, լսամ, ուղարկեցի, շատ հավանեց։ Դրանից երկու օր անց զանգում, ասում է՝ բա չէ, դուրս չի գալիս, սրտից չի կպել։ Այսօր պատահական ստուդիա եմ մտնում, տեսնում իմ երգի վրա գործիքավորում են անում։ Դե պարզա, երևում ա, որ պլագիատ ա։ Հա, իմ երգն ա, ոնց կարամ չճանաչեմ։ Ես այն կարծում եմ, ինձ կարաս օգնես այդ հարցում։ Իսկ ոնց եք խոսացել, նամակը, գրություն ինչ-որ բան ունես։ Հա, ամբողջությամբ կա։ Դա շատ լավ ա, որ ունես, ուրեմն ամբողջովին սկրինշոտ կանես նամակը, գրությունը, կուղարկեսի ինձ, կլուծենք այդ հարցը։ Դե լավ, ես այն ջան, շնորհակալ եմ, որ ինձ փորձեցի օգնել։ Շնորհակալություն կարիք չկա, գնա ու հանգիստ եղի, ոչ մեկ ու երաշտությունը իր անվան տակ չի ներկայացնի։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Բարյուս։ Բարև Ռոբ ջան։ Բարև ձեզ։ Իմացել եք, Վանի կինը արդեն լավ ա, ճիշտ ա, հիվանդանոցում ասել են մի քիչ հանգիստ ա պետք, բայց ընդհանուր առմամբ լավ ա։ Լսել եմ, տեղյակ եմ, Նիկա ջան։ Տղայից ինչ կա, Նարեկ։ Հասել ես ավլավան։ Վանը, Վանի տրամադրությունը։ Շունը կաղալով չի սատկի, ամեն ինչ նորմալ ա։ Ալեքսը եթե եկել ա, Նարեկն էլ հետը թողում ենք, ոնց առաջարկ ունենք, պետք ա քննարկենք։ Հալո, լսում եմ ձեզ։
Ինչքանով հասկացա, ձեզ չի հետաքրքրում, հա թե ձեր կինը ինչով է զբաղվում ձեր մեջքի հետևում։ Կներեք, չհասկացա։ Դուք երևի սխալվել եք։ Չէ, չեմ սխալվել։ Ռոբերտ Եսայան։ Ձեր կնոջ Ադելի մասին է խոսքը։ Այսինքն, տիկին, ինչի մասին է խոսքը։ Ես ձեզ ծրար եի ուղարկել։ Դուք չեք ստացել։ Ա, երևի էլի Ադելի մատնախառը եղել։ Ինչ ծրար, ինչի մասին է խոսքը, տիկին։ Հիմա ձեզ նկար կուղարկեմ, կհասկանաք։ Դրանից հետո կսպասեմ ձեր զանգին։ Չեր կամ էլ ոչինչ էր, չմնացիր իմ կողքին, ինչ էլ անեմ հիմա, սիրտս չի հովանա, բայց քեզ ներում եմ, ուլ ուր մերվում եմ, որ սերը կար ու չկար.